Da, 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 sana ne olmanın için o tutunu mu yapacağız? Ես կարծում եմ, որ ամենայն դպրոցահայտությամբ կայացվել է իրոք հաստատորոշում, այնքանով ինչքանով հաշվի են առնվել մեր հաստատները դատական նիստերի ժամանակ, բայց դա չի նշանակում, որ գործ ավարտվել է, մենք շարունակելու ենք աշխատել, մենք շարունակելու ենք ներկայացնել նաև մեր հաստատները, մոտեցումները հիմնավորելով մեր աննեղությունը և ներկայացված մեղադրանքների անհիմնություն։ Ձեզ ծանր մեղադրանքներում են, այո։ Ես խնդրում եմ, հիմա եթե անհրաժեշտություն կա, ինձ հաստատանը պարոն Ալեքսանյանը ես 2 օրա ըստ էության աշխատանքի վայրից բացակայում եմ։ Իմ գործատուն շատ վրդովված է այդ հանգամանքով, եթե դեմ չեք, ես այն անունը գնամ գործի։ Երեկ ինչ հայտարարություն է կարել դատարանում, դա գործի պահանավորությամբ։ Խոսքը գնում է երևի վերջի, հա, ես ժողովրդի խոսքի մասին։ Ես հայտարարություն որպես այդպիսին եղել է նրա մասին, որ ես փորձել եմ ներկայացնել իմ անցած ճանապարհը, ինչով եմ զբաղված եղել վերջի 20 տարիներին Հայաստանի Հանրապետությունում, վերադառնալով Ռուսաստանից, ինչ սկզբունքներով եմ կազմակերպել իմ աշխատանքը պետական համակարգում, իմ կարծիքով ինչ օգուտ բերած եմ եղել մեր պետությանը, և խնդրել եմ դատարանին հաշվի առնել մի քանի հանգամանքներ, որոնք ըստ ինձ կալանավորման համար հիմք չպետք է հանդիսանալ։ Պարոն Գևորգյան, դուք մեղադրվում եք նաև սահմանադրական կարգի տապալման օժանդակելու մեջ, դուք ինչ-որ առումով առնչություն ունեք մարտի 1-ի այդ արյունալի իրադարձությունների հետ, ի վերջո նաև այս հոդվածը դրա հետ է կապված։ Սիրելի բարեկամներ, ես կարծում եմ, որ քննությունը բոլոր հանգամանքները կպարզի, միջև հետ կայացված արդեն վճռներ կան դատարկան, օրինական ուժի մեջ մտածվորով արձանագրված է, ով ինչ մեղք է ունեցել մարդու մեկի հանգամանքներում և այլն։ Իմ համար նույնպես անակնկալ է եղել, երբ որ 4 ամիս հետո մեղադրանքը փոխվել է, հաշվի առնելով, որ ամսի 3-ին օգոստոսի, երբ որ այդ դատարանի վրա ազդելու մեղադրանքը ներկայացվում էր, արդեն մի շաբաթ առաջ սահմանադրական կարգի տապալման մասին ըստ էության մեղադրանքը ուրիշների ներկայացված էր։ Ինչ փոխվեց 4 ամսվա ընթացքում, ես չգիտեմ, ես խնդրում եմ, ես հասկանում եմ, որ մեծ հետաքրքրություն կա եւ այլն, եթե թույլ տաք, ես մտածեմ, միգուցե առաջկա օրերին անհրաժեշտության դեպքում ես առանձին մամուլի ասուլիս կամ ինչ-որ ձևով կշփվեմ, բոլոր հարցերին կպատասխանեմ, իսկ իրավական նյուանսների հետ կապված ես դատարանը ձեզ ազատ արձակեց, դա նշանակում է, որ իշխանության կողմից չկա ճնշում դատարանների վրա, ինչպես օրինակ Սկոչյանի պաշտպաններն են քննում այն դատական ակտը։ Եկեք այսպես կոնկրետ այս մասով ինչ կա։ Ես իմ համար սպասել էր հետևյալը, որ համենայն դեպս 3 դատական քննության ժամանակ, չգիտեմ տերմինալոգիան ճիշտ է մահացել, չէ՞, բոլոր կողմերը հնարավորություն են ունեցել իրենց բոլոր հաստատները ներկայացնել։ Ես որևէ կողմնակալություն չեմ տեսել այդ իմաստով, մենք ակնկալում ենք, որ քանի որ նիստը 3 անցել է բավականին անկաշկանդ բանի տեսակետից, իրավական հաստատները ներկայացնելու տեսակետից, բոլոր հնարավորությունները կար, որ դատարանը պաշտպանական կողմի արգումենտները ընդուներ 5։ Հիմա ինչով է կոնկրետ առաջնորդվել դատարանը այս պայդրությամբ, ես չեմ ուզում ասել, որովհետև մենք դեռ որոշումներ չունենք, բայց մյուս կողմից էլ ես կարծում եմ, որ համենայն դեպս երկրում ստեղծված իրավիճակը շատերին հուշում էր, որ կարար պոտենցիալ մեկ այլ որոշում լիներ։ Հիմա իրոք հավատացեք, որ այս 2-3 օրվա ընթացքում բավականին լարված քննարկումներ ու օրեր են անցել։ Եթե թույլ տաք, ես հիմա գնամ, իմ հաստաբաններն են բոլոր մնացած հարցերի պատասխանը։ Դատարանի անկախության վերաբերյալ, որովհետև պնդում է, որ իշխանությունը լծակներ ունի և զանգովի արդադացում է տեղի ունեցել, ձեր դեպքում տեղի ունեցել է զանգովի արդադացում։ Դե, հարցնել, ախր քննիչի պես հարց եք տալիս։ միջազգային ներկայացուցիչների հետ եք բանակցել, ինչ է ձեր ժամանակը, ինչ է ձեր ժամանակը, որ այսպեսի համբերությամբ 2 օր իմ հետ միասին այսքան ժամանակ եք անցկացրել դատական
այս ծանում, բայց միևնույն ժամանակ ես խնդրում եմ, եկեք իրար հարգենք, ինչ թողեք, ես գնամ իմ գործադուի։ Բանկ եք դարում եք ձեր ներգրավածությունը Մարտի 1-ի այդ արինարի դեպքին, որ ինչ որ առումը, որոշակի ախր ձեր հարցադրումը շատ կորեկտ չի, կորեկտ չի, դրա համար այդ հարցերը կտաք իմ փաստաբաններին, իրանք պատասխանեն։ Շնորհակալություն։